Ձեր հարցերից ուզում եմ մի շեշտադրում անել, ուզում եմ մի բան տարանջատենք, հա։ Եկեք տարբերենք քաղաքական գործիչներին եւ համացանցում քֆուր տալով հայտնի դառնալ փորձողներին, հա, այն մարդը, որը որ բնույթ տարբեր բնույթի վիրավորանքներ է հնչեցնում իշխանության հայտի վիրավորանք, բան, քաղաքական գործիչ չի, ուստի ես չենք ընդհատում, հա, ուստի քաղաքական հետապնդումներից խոսել եւ ինչ-որ քաղաքական գնահատականներ տալ, մենք անհարգում ենք այլ քաղաքական գործիչներին, խոսքը չի գնում միայն իշխանական, հա, թևի քաղաքական գործիչներին, դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալի, խնդրում եմ, հորդորում եմ, տարբերենք քաղաքականը ոչ քաղաքականից, այսինքն մի բան փորձել անել, որպեսզի հայտնի դառնաս, այդ բանից տարբերենք։ Ուրեմն, գիտեք ինչ, ես չգիտեմ պատճառը, թե պատճառ չէր ասֆալտին պարկացնել, որովհետև երբ ինչ-որ մի դժբախտ դեպք է պատահում կամ մի վատ բան է պատահում, մշտապես ընդունում է հարցադրում, որ անում եք նաև դուք, որ իսկ որտեղ է ոստիկանությունը, վերջիվերջո ոստիկանությունը եւ իրավապահ մարմինները ունեն նաև կանխարգելիչ ֆունկցիա եւ այդ պարագայում ասում ենք, բա որտեղ է, ինչի՞ չէր, միչեւ այդ ինչի՞ չէին հետաքրքրում, ձեր նշած անձիկ հայտնի են իրենց ռադիկալ հայտարարություններով, որ դուք ականատես կարող եք լինել բոլոր տեղերում, իրենց հետ կապված եղել է տեղեկություն, ոստիկանությունը գործել է ըստ իր իրավունքների սահմանների մեջ է գործել, եւ ոչ, ես ձեր հետ համաձայն չեմ, լավ տեղեկացված չեք, դուք կարող եք նայել, եղել են բազմաթիվ բռնության հետ կապված եւ բռնության հետ կապված նաեւ դրվակներ, ինչպես նաեւ օրինակ, կարող եմ օրինակել բերել, օրինակ դեպք է եղել, որ մամուլում տպվել է Արտուր Իսպիրյանի հետ կապված Կասկադում, երբ Արտուր Իսպիրյանը ընտանիքի անդամների հետ քայլել եւ այլ եւ այլ, ինչպես նաեւ դե գիտեք ինչ, երբ որ ձայնագրությունը ու դեպքը արդեն կատարվի, դուք նաեւ եւ ինչպես նաեւ մնացած ձեր գործընկերը գալու եք ասեք, բայց ինչի դրան չարձագանքեցիք, ինչպես նաեւ եկեք էսի երկխոսության չվերացենք, հա, ես ձեզ 3 անգամ տարբեր ձևով պատասխանեցի, այլ հարցեր։ Պարոն Սիմոնյան, դուք ասացիք հայոյանքների մասին խոսեցիք, ինչ որ հետևանքներ ունենալու են այդ ձեր ասած հայոյանքները։ Ես չեմ կարող ասել, կարծում եմ, որ հանրությունը իր, այսպես ասած, կարծիքը եւ արձագանքը տալիս է եւ նկատի ունեմ հայոյանքը, ինչ որ ես չեմ կարող ասել, ես անձամբ այդ տեսանյութները չեմ դիտել, որտեղ հայոյանք կա, զուտ նայել եմ լրահոսը, տեսել եմ, որ տենց բաներ կա, տահաճ է համենայն դեպքում, բանը չեմ ուշադրություն։ Երեք երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց էր տվել։ Ռոբերտ Քոչարյանը երկրորդ նախագահ չի, Ռոբերտ Քոչարյանը երբևիցե չի ընտրվել Հայաստանի Հանրապետության նախագահ, երկու ընտրություններն էլ վստահություն չեն նշում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ։ Այ հիմա անցեք հարցին, որ թե նա ինչ է նշել։ Ընտրությունների հավանականություն կա, դուք այդ հավանականություն տեսնում եք։ Ես կարծում եմ, որ պարոն Քոչարյանը կտրված է իրականությունից, ինչպես որ մշտապես կտրված է եղել իրականությունից Հայաստանի Հանրապետությունը, որովհետև արտահերթ գործընթացի կարիք չկա, եթե ինչ-որ արտահերտ գործընթացի կարիք կա, դա արտահերտ կերպով Հայաստանի Հանրապետությանը հասցված այն վնասը եւ այն իրավիճակը, որը որ մենք ժառանգություն ենք ստացել, արտահերտ ձևով լուծելու անհրաժեշտություն է, որովհետեւ այլ բանի կարիք Հայաստանում արտահերտ առումով չկա։ Պարոն Սիմոնյան, վարչապետը հայտարարեց, որ սանդրական դատարանի խնդիրը կլուծվի շուտով, կհանգուցալուծվի շուտով, ձեզ հայտի են այդ ժամկետները եւ ինչպես, բացի սանդրական բարեփոխումները։ Ինձ ժամկետ հայտնի չէ, բայց ես ենթադրում եմ, որ առաջիկա 1-2 ամսվա ընթացքում այդ թեման մեկ ընդմիշտ փակվի։ Այսինքն դուք չեք պատրաստվում սահմանադրական բարեփոխումների, այսպես ասեմ, գործընթացի։ Ես ասացի, ինչքան ժամանակ կարող է տևել, ես չասի մենք ինչի ենք պատրաստ։ Այսինքն թե ասի թե չեմ կարող հիմա փակագծեր բացել, ասում եմ, նոր դատարան չեմ, նոր դատարան չեն հիմնում, կտեսնեք։ Ես չեմ ասում, որ 3 ամսից չի լինի կամ կլինի կամ չի, ես ասում եմ, որ գործընթացը իրավական հրահրամանության ընդհանրապես պետք է սահմանադրական դատարանի նախագահ չլիներ եւ դատավոր չլիներ, դա այլ խոսակցության թեմա է, կախված թե վերջին իմ հայտարարությունների հետ, թե իր ընտրվելու եւ թե իր
գործունեության հետ կապված եւ իր քաղաքական գործիչ հանդիսանալու հետ կապված, ես պնդում եմ, որ նա նույնիսկ այսօր նաեւ քաղաքական գործիչ է, ինչ վերաբերում է, ես պատասխանեցի միայն ժամկետների հետ կապված եւ ասացի, որ կարծում առաջիկա 1-2 ամսվա մեջ հանգուցալուծումը բոլորի համար բաց կլինի։ Տեսեք, ես բոլոր մոտավորապես իմ կարծիքն եմ ասում, պայմանավորում եմ այն գործընթացներով, որոնք ըստ իս արդեն ավարտի են հասցվում։ Քրեական գործի մասին է խոսքը, իրավական գործընթացների մասին է խոսքը, որտեղ որ լուծումներ են լինելու եւ համանդրական դատարանը եւս մեկ մի վայր, որը որ մնացել է հին աշխարհում, ազատվելու է եւ հայտնվել է նոր Հայաստանում, ուզի թե չուզի Հրայր Թովմասյանը։ Միայն Հրայր Թովմասյանն է։ Չեմ կարծում, որ դա կարելի է լուծում համարել, որովհետեւ երբ որ դուք մատնանշում եք կալանավորում բառը, երևի ենթադրում եք այն քրեական գործը, որտեղ Հրայր Թովմասյանին մեղսագրվում է տարբեր նոտարական գրասենյակներ առուվաճարքով յուրացնելու եւ բանը քրեական գործի մասով այլ նյութեր, այդ մասով չեմ կարծում, որ դա լուծում կլինի։ Դա Հրայր Թովմասյանի հետ կապված ինչ-որ հարց չի, սա կոնկրետ իր քաղաքականացված, իր ընտրության հետ կապված, ընտրվելու հետ կապված, եւ եւս մեկ անգամ ուզում եմ նաեւ առիթ օգտագործելով նշել, որ իր հետ կապված, հաճախակի խոսքը գնում է, որ սա ինչ-որ ձևով հետապնդում է, իր հետ կապված որևիցե որպես համանդրական դատարանի նախագահ գործնեության հետ կապված, ու բացառությամբ այն դեպքերի, որը որ ես ասացի, օրինակ փաստաբան Արամ Օրբելյանի շենք ներս մտնելը, որին հեսա նորից կարադառնամ, որևիցե բան չկա, այսինքն ինքը խոսում է այն բանի մասին, երբ հարցազրույց է տալիս, որ ինքը հարմար չի կամ ինքը չի ցանկացել աշխատել այսօրվա իշխանության հետ, դրա համար է այս գործողությունը, դա կատարյալ իրականության հետ կապ չունեցող բաներ են, որովհետև նույնիսկ եթե տեսնեք այն որոշումները, որը որ մինչ օրս համանդական դատարանը իրականացրել է, այնտեղ որևիցե բան, որը այսօրվա իշխանությանը կարող են հանգստացնել, չկա ու չի կարող լինել։ Խոսքը գնացել է եւ գնում է այն բանի մասին, ինչի մասին վարչապետը բազմիցս նշել, ինչպես նաեւ եւ ես։ Եթե խնդիրը լուծվի, ինչպես դուք եք ասում, 2-3 ամսվա ընթացքում համանդրական բարեփոխումների կարիք կլինի, որովհետեւ դուք ասում եք, որ ինչ չի բացառում, որ բարեփոխումներով կլինի այդ հարցի լուծումը։ Դե 2 ամսվա ընթացքում հնարավոր չի տեսականորեն։ Ո՞վ է դա ասում։ Նույն նախարարը ասում է միջև տարվա վերջ լավագույն դեպքում ես կարծում եմ, որ շատ ավելի շուտ հնարավոր է շատ արագ լուծել, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ բարեփոխումներով, այո, նաեւ բարեփոխումներով, այո, ես ձեզ վստահեցնում եմ, որ իրավական առումով այդ մեխանիզմները կան եւ այդ մեխանիզմները կիրառվում են։ Սիմոնյան, ձեր պատկերացած հանգուցալուծումը 2 ամիս անց, պատկերացնում եք Հրայր Թովմասյանի պաշտոնանկությամբ, թե նաեւ մյուս դատավորները պետք է լքեն ՍԴ, որ ես պատկերացնում եմ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրության քաղաքացի ների վստահությունը վայելող համանդրական դատարան եւ դատական համակարգ։ Այսօր մենք ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը վայելող կառավարություն, ունենք վստահությունը վայելող ազգային ժողով եւ դատական համակարգը, այն վերջին, կարելի ասել, իշխանության բաժանման ճյուղերի մասով վերջին այն ֆորպոստն է, հա, որը որ այսօր տենց քաղաքականացված եւ նախկին իշխանություններին սպասարկող Հրայր Թովմասյանը փորձում է պահել։ Պարոն Սիմոնյան, ո՞րն է այդ ձեր ասած վստահություն վայելողը, երբ որ 7 անդամները կփոխվեն, թե երբ Հրայր Թովմասյանը կգնա, ինչպես եք պատկերացնում վստահություն վայելող ՍԴ-ն։ Վստահություն գաղափարը ինքը բարերով եւ բանով վերացական հասկացողություն է, վստահություն վայելող, երբ որ մենք մեր օրակարգում, դուք որպես լրագրող եւ որպես քաղաքական գործիչ, այդ խոսակցությունը չունենան։ Այսինքն այսօր մենք երբ որ քննադատվում է ներողություն, պատասխանեմ, էլ եկեք, եկեք, վստահություն վայելող հիմա Վահե Գրիգորյանը ընտրված падգամավորը, ասեմ, դատավորը կներեք։ Այսօր ՍԴ-ն հայտարարել է, հարգելիս ՍԴ-ի հետ կապված, երեք հարց եք տալի, անընդհատ ինձ ընդհատում եք, չեմ հասցնում միտքս ավարտեմ։ Վստահությանը վերադառնամ, վստահությունը այնն է, երբ որ մենք իրար հետ զրուցում ենք, այդ հարցը օրակարգում չկա։ Այսօր երբ որ մենք խոսում ենք կառավարության մասին կամ քննադատում ենք կառավարությունը կամ ազգային ժողովը, շատ բաներ են ասում, բայց որևիցե մեկը վստահության մասին չի խոսում, որտեղ ականհայտ է, որ ընտրված ազգային ժողով եւ ընտրված կառավարություն։ Այն ժամանակ, երբ որ մեր զրույցից դուրս կգա համանդրական դատար եւ ընդհանրապես դատավորների հետ կապված վստահության հարցը, այդ ժամանակ մենք կհամարենք վստահության հարցը լուծված է։ Դրա օրինակները երկու իշխանական ճյուղերի մասով կա, կանցնենք առաջ։ Բայց ձեզ Արման Սարգսյանը պետք է դառնա Հայաստանի պաշտպանը։
մարդիկ նրան եք տեսնում այդ պաշտոնը։ Ես կարծում եմ որոշումը պետք է կայացնի վարչապետը, ես չէ որ։ Ես դրա մասին չեմ մտածել, դա իմ տիրույթի չէ։ Պարոն Սիմոն, ես դուք տեղյակ եղել եք, որ Վահե Գրիգորյանը չի գնացել աշխատանքի եւ այս պաշտոնական հայտարարությունից հետո ինչպես եք վերաբերվում այդ հարցին։ Ես կարծում եմ հարցը պետք է ուղղել Վահե Գրիգորյանին, ես այդ հարցի պատասխանը։ Ձեր ընտրած տեխնացունը բավականին բարձր ձայներով, գրեթե 100 ձայներով ընտրվել է Վահե Գրիգորյանը եւ ես չեմ պատրաստվում հիմա գնահատական ներտալ, որովհետև սահմանադրական դատարանում ճգնաժամ է եւ ճգնաժամի մեջ գտնվող սահմանադրական դատարանի ինչ ասացիք, ասիք հայտարարությունը, երբ որ տարածում եք եւ հայտարարությունը հիմք եք բերում, որ ես նա մեկնաբանեմ, դրա պատասխանը հետեւյալն է, այդ մարմինը, որը որ այդ հայտարարությունը տարածել է, ինքը ճգնաժամի մեջ է եւ ես կներեք չեմ պատրաստվում ճգնաժամի մեջ գտնվող մարմնի իր դատավորների հետ կապված մեկի նկատմամբ ինչ որ հայտարարություն։ Բայց աշխատանքի չգնալով ավելի չի խորացնում նա այդ դաշնակը։ Ես կարծում եմ, որ աշխատանքի գնալու չգնալու, իրավական լինելու չլինելու հարցը ներքին կանոնադրությունով իրենց բանը լուծում է։ Պարոն Սիմոնյան, սահմանադրական դատարանի մասին օրենքով, եթե չեմ սխալվում, եթե դատավորը 3 աշխատակարգային նիստի չի մասնակցում, սահմանադրական դատարանը Ես հասցեատեր չեմ, ես քաղաքական կարող եմ ասել։ Ներեք, շարունակեմ, այնքանով եք հասցեատեր, որ սահմանադրական դատարանը կարող է նրա պաշտոնական մասին նախաձեռնություն ուղարկի Թող ուղարկի։ Այդ դեպքում եթե տեսնեք, որ խախտվել է օրենքը, միանշանակ, եթե խախտվել է օրենքը չի մասնակցել, միանշանակ որևիցե երկրորդ կարծիք չի կարող լինել, պետք է պատասխանատվություն կրի։ Ինչի՞ ձեր ցեւում էր, որ եթե Վահե Գրիգորյանն ավում ենք ինքնդրե, եթե օրենք խախտի, պետք է ասենք հատենց, հա։ Իհարկե ոչ, ուզում եմ Վահե Գրիգորյանը, իհարկե, եթե օրենք է խախտվել եւ եթե մենք պարզենք, որ օրենք է խախտվել, բա ի՞նչ տարբերություն Վահե Գրիգորյաննա, ես եմ թե Հրանտ Թոմասյանն։ Դա չի քննարկվում։ Դե մենք խոսեցինք արդեն։ Ասացի, վստահությունը վերացական զգացմունք է, օրինակ բերեցի կապված իշխանության մնացած երկու ճյուղերի հետ կապված, որ նույնիսկ երբ որ մեզ քննադատում են, քննադատությունը մեզ չի ընչում վստահության հարցը, ընչում են ենթադրենք աշխատանքի հետ կապված հարցը, որովհետև օրակարգում վստահության հարց այլևս չկա, ինչպես նաև վստահության հարց չկա ընտրությունների հետ կապված եւ այլ եւ այլ։ Բայց կլինի էլի խում, որը չի վստահի։ Դե գիտեք ինչ, Մարգարետ Թետչերը մի շատ լավ բաներ ասում, որ մի մարդ ջրի վրայով քայլի, հաստատ կգտնվեն մարդիկ, որոնք ասեն, տեսեք ինքը լողալ չգիտի։ Դրա համար գոյություն ունեն ընտրություններ, դրա համար գոյություն ունեն քաղաքական պրոցեսներ, որի հետևանքով մենք, եթե հարցեր չկան, ինչ գիտեք ինչ, ես կարծում եմ, որ այո, կդիմեն ու դա ճիշտ կլինի, որովհետև այդ մեկնված ձեռքը մեր դատավորները այնուամենայնիվ պետք է ինչ որ ձևով արձագանքեն։ Հա, եւ ես կարծում եմ, որ այո կլինի, ես սպասում եմ դրան, միջև ոչ մի բան չի լինի, գործընթացը ես ձեզ ասացի, կարծում եմ 1-2 ամսվա ընթացքում առաջ կգնա եւ լուծումը կլինի։ Իսկ ահա տվյալները մեկ ամսին են, որ մարդիկ լինելու են, որ դիմելու են, դրա համար ասում եք 1-2 ամսվա ընթացքում կգնա։ Գիտեք ինչ, ես որևիցե մեկին չեմ ճանաչում, չեմ զրուցել որևիցե մեկի հետ, ոչ, ես իմ կարծիքն եմ ասում, որ կարծում եմ, որ ոնց է լինի, այդ մեկնված ձեռքը օդում չի մնա, որովհետեւ այնտեղ կա տրամաբանություն, ակնհայտ է, որ կա այսօր ճգնաժամ, եւ այդ ճգնաժամը վնասում է Հայաստանի Հանրապետությանը, եւ այդ ճգնաժամը Հայաստանի Հանրապետության իշխանությունը լուծելու է։ Ես ձեզ ասել եմ, որ կասկած չլինի դրա մեջ, հիմա նորից վերահաստատում եմ։ Օրինակ Հրայր Թոմասյանն ասում է, իշխանությունները պիտի որևէ վախ չունենան, որովհետեւ իրանց իշխանության լինելը կապ չունի ՍԴ-ի հետ։ Այս մասով ասում են նրանք։ Ես ուզում եմ շնորհակալություն եմ հայտնել հարցի համար, ես որքանով հասկանում եմ, դուք անդրադարձ եք կատարում իր վերջին հարցազրույցին, որը որ ես վերնագրեր տեսա, ես հետ նահանջ չեմ, ինչ որ sense մի վերնագրեր տեսա։ Իրականում եթե դուք վերլուծեք Հրայր Թոմասյանի հարցազրույցը, դուք կտեսնեք, որ դա արդեն իսկ հետ գնացած եւ պարտությունը, այսպես ասած, համակերպված իր քաղաքական պարտության մասին է խոսքը, որտեղ իր գործելա ոչ քաղաքական է, մի անձնավորության հարցազրույց էր։ Դուք նայում եք բարերին, բայց ես ձեզ խնդրում եմ, վերանայեք այդ հարցազրույցը, տեսեք մի հատ այդ աչքով նայեք ու տեսեք, թե ինչ է իրականում ասում Հրայր Թովմասյանը, եւ կտեսնեք շատ ու շատ հետաքրքիր բաներ։ Դե արդեն ձեր գործն էլ ես անեմ էլի։ Նայեմ ձեր, չէ, շնորհակալություն։ Եկեք մնացածին են հնարավորություն տա, ես նախընտրելի դատավոր չունեմ։ Չէ, ձեր ուժին է։ Ես մենք նախընտրելի դատավորներ չունենք։ Մենք շնորհակալություն, եթե հարցեր չկան։ Պարոն Սիմոնյան, Արթուր Վանեցյանի հետ այլևս ընկերներ չեք։ Դե ինքը հայտարարեց, որ մենք այլևս ընկերներ չենք, եւ
այդ հայտարարությունից հետո ես կարծում եմ անսպասելի էր Տերյանի հայտարարությունը։ Գիտեք ինչ, այո, անսպասելի էր, որովհետև դա իր կողմից շատ մեծ սխալ էր։ Պարոն Սիմոնյան, եւ դրա հետ շատ մեծ սխալ էր։ Դա սխալ էր։ Դուք ունեք ինչ-որ փաստ, որ նա ձեզ հետ հեռախոսազրույցում առաջարկում է Հրայր Թոմասյանը։ Ես իմ հեռախոսազրույցները չեմ ձայնագրում, Հայ դեպ շնորհակալություն հարցի համար մի ճշտում եմ անեմ, հիմա համացանցում քննարկվում է, թե նոր զովքը Թումանյանի վրա եղել, թե չէ։ Նոր զովքը եղել է, ճիշտ եմ ասում, Սարյանի վրա, որտեղ այնտեղ շատ մոտակայքում ապրում ենք հա՛մ ես, հա՛մ Հրայր Թոմասյան, եւ հաճախ հանդիպել ենք այդ խանութում, այդ ճշտումը անեմ, ինչպես նաեւ ասեմ, որ որոշ մարդիկ, նաև ձեր նշած քաղաքականությանը հայտ ներկայացած Արթուր Վանեցյանը, չգիտես թե ինչու 25 րոպեանոց հարցազրույցից իր ամենակարևոր բանը գտել էր այնտեղ, թե ինչից է բռնել ինձ Հրայր Թովմասյանը, հա, ես կարծում եմ դա լեզվամտածելակերպ է, համ իր մոտ, համ մնացած բոլոր այն մարդկանց մոտ, որոնք որ 25 րոպեանոց հարցազրույցը նայում են եւ միայն դրա մասին են խոսում, կարծում եմ այդ լատենտ ընկալումը իրավիճակի միայն այդ մարդկանց վատ իրավիճակի մեջ է դնում եւ ցույց է տալիս իրենց ներքին մտածմունքները եւ ցանկությունները։ Այն փաստը, որ Արթուր Վանեցյանը քաղաքական հայտ է ներկայացնել, իշխանությունը չի անհանգստացնում։ Արթուր Վանեցյանի քաղաքական հայտը չի կարող անհանգստացնել, որովհետեւ Արթուր Վանեցյանը ոչ ունի քաղաքական անցյալ, ոչ ունի քաղաքականությամբ զբաղվելու փորձ, հա, եւ այո, ես իմ ունեցած տեղեկությունները ունի մեծ գումարներ, հա, բայց Հայաստանի Հանրապետությունում, նոր Հայաստանում գումարով որևիցե բան չի լուծվում, իսկ այն մարդիկ, ովքեր որ մնացել են հին Հայաստանում, մնալու են հին Հայաստանում եւ այնտեղ են ավարտ են իրենց։ Հնարավոր է գործընթաց սկսեք պարզելու, թե որտեղից նրան այդ գումարները, թե հայտնի են։ Ես դա ինձ չի վերաբերում, ինձ այնպես անհետաքրքիր է այդ բաները, ես քաղաքական մասով պատասխանատու եմ եւ քաղաքական գնահատականների եւ խոսքի կողմնակից եմ, թե որտեղից է այդ գումարը, մարդը կարող է աշխատել, հալալ լինի, ինչ ասեմ, փող բանալի։ Ես արդեն Միքայել Մինասյանի մասին ասել եմ։ Միքայել Մինասյանին համարում են գործոն այն մարդիկ, ովքեր Իրանից գումար են վերցնում եւ տարբեր տեղեր հոտվածներ, նյութեր եւ այսպես ասած չակերտավոր լրագրողական եւ հանրային գործունեությամբ է զբաղ։ Իրանց համար ինքը գործոն է։ Ինձ համար ես արդեն ասել եմ, ինքը ով է, եւս մեկ անգամ չկրկնեմ։ Գիտեք ինչ, այս սխալ բան եք հարցնում, որովհետև ես չէ, որ պետք է ինչ-որ մեկին ընդդիմություն տեսնեմ կամ նշանակեմ դրանով։ Ընդդիմություն տեսնումը ոչ, ընդդիմություն, եթե ես մեկին տեսա, ես դրանով ընդդիմություն ինչ-որ մեկին, այսպես ասած, նշանակելու եմ չակերտավոր ձեւ։ Ընդդիմությունը որոշում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, ում իր վստահությունը կտա Հայաստանի Հանրապետության ժողովուրդը որպես ընդդիմություն, ինքն էլ կդառնա Հայաստանի Հանրապետության իշխանության ընդդիմություն։